Հայաստան շատ-շատ մեր սիրով ողջունում եմ ձեզ բոլորին եւ իհարկե ուզում եմ իմ մաղթանքը իմ ուժը իմ ցանկությունը իմ ամուսները իհարկե ուղարկել Էմին հաջալել նրան որ լավագույն ելույթ ունենա Դուսելդորֆի բեմում կանենք ամեն ինչ լինենք իր կողքին քվեարկեք որովհետեւ նա իսկապես արժանի է եւ կարծում լավագույնս կներկայացնի մեր հանրապետությունը այնպես որ Էմի առաջ դու իսկապես լավագույնը I'm in love with you.